Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Պարոն Գևորգյան, խնդրում եմ նշեք այսօրվա ակցիայի նպատակը ո՞ն է եւ հետագա քայլերը ինչ են։ Հետագա քայլերը ամեն անգամվա համար մենք յուրօրինակ մեթոդներ ենք մշակելու, նաեւ միջոցներ ենք ձեռնարկելու պայքարելու են անիրավության դեմ, ինչին ականատես ենք լինում։ Տեսեք, նախորդ անգամ նախազգուշականեր մեկօրյա գործատուլը պահանջեցինք այն, ինչին պետք է արձագանքեին իրավամարմինները ու ընդառաջ գնային մեր իրավական օրինական պահանջին, այսինքն երկնքից աստղեր չենք ուզում իջեցնել, այլ ուզում էինք իրավական վարկակցի դրսևորում տեսնենք պետական մարմինների կողմից, այն մարմինների կողմից, ովքեր որ ջանասիրաբար խախտում են մարդկանց իրավունքները, իսկ այդ մարդկանց իրավունքների խախտման ուղիղ իրենց կաշվի վրա զգում էին փաստաբանները։ Կոնկրետ այս դեպքում, երբ նորից բռնություն տեսանք փաստաբանի նկատմամբ ու նորից իր գործունեության շրջանակներում, այսինքն մարդը մտել էր իրավական օգնություն ցուցաբերելու, ստացվել էր, որ կար ժամանակ անց ինքն էր իրավական օգնության անհրաժեշտությունն ունեցել, բռնության էր ենթարկվել, ու այսպիսի իմիջայլոց վարկակից իշխանության ներկայացուցիչների կողմից կամ ուժային կառույցների կողմից գոնե ես իմ պրակտիկայում երբեք չէի տեսել։ Այնքան իմիջայլոցություն, որ մարդիկ շարունակեցին պաշտոնավարել, ստացվում էր, որ նաև այդ կդիտվեր որպես խրախուսում, փաստաբանների նկատմամբ ուժի գործադրման։ Մեր ամբողջ օրը պայքար է, ամբողջ օրը մենք ենք ընտրել մեր ճանապարհը, պայքարել այլոց իրավունքների համար, բայց պայքարել օրենքով չարգելված բոլոր միջոցներով։ Ստացվում է օրենքով չարգելված միջոցներով պայքարելու պարագայում մենք տեսնում ենք ոստիկանության աշխատակիցներ, ովքեր ուղղակի բռնության են ենթարկում փաստաբանին իր գործունեության համար, առանց պատկերացնելու, որ այս իրավիճակում կար ժամանակ անց իրենք են ունենալու փաստաբանի անհրաժեշտությունը, փաստաբանի կարիք, բայց չեն ունենալու այդ դեպքում նորմալ փաստաբան, ով կփորձի ամեն չարգելված գնով իրենց պաշտպանելու։ Մենք տեսանք նաև, ներողություն եմ խնդրում, տեսանք նաև հրապարակումներ ազգային անվտանգության քնչական դեպարտամենտի կողմից, որ քրեական վարույթի շրջանակներում կասեցվել է պաշտոնավարումը։ Տեսեք, հենց այս պարագայում այդ նույն ոստիկաններն արդեն ունեն փաստաբանի կարիք։ Հիմա ես ուզում եմ նաև ռետորական հարց հնչեցնել, երբ իրենք բռնանում էին փաստաբանին, հա, բռնության էին ենթարկում, ո՞նց էին պատկերացնում այս իրավիճակում իրենց օգնության ձեռք մեկնող փաստաբանը, որը բնականաբար լինելու է, ասեմ, որովհետև ամեն անձ ունի պաշտպանության իրավունք ու ամեն անձ ունի նաև փաստաբան ունենալու իրավունք, երբ պետական մարմինների կամ ուժային կառույցների կողմից հարկադրանքի միջոց է կիրառում իրանց նկատմամբ։ Այդ պարագայում հիմա իրենք ինչպես են օգտվելու այդ իրավունքից, ո՞նց են փորձելու ռեալիզացնել իրենց պաշտպանության իրավունքը, երբ կար ժամանակ անց իրենք բռնանում էին այն անձի նկատմամբ, ով այլ անձի պաշտպանության իրավունքներ փորձում, այո, իհարկե։ Այլևս նշեցիք, որ դադարեցվել է, ասացվել է այդ ոստիկանների լիազորությունը, ինչական դեպարտամենտը դա ասել է։ Այո։ Հիմա դուք ինչու եք գնում ներքին գործերի նախարարություն, այսինքն երբ որ քննության ընթացքում կասացվել է նրանց լիազորությունները, ձեր պահանջը ո՞րն է։ Տեսեք, ոստիկանության պետը հանձինս Հովանեսյան Արամի դրսևորեց իրեն պասիվ որպես այդպիսին, քանի որ մենք լավ գիտենք ու նաև հնարավոր է դուք էլ առնչվել եք բազմաթիվ անգամ ծառայության ծառայական քննության շրջանակներում, իրենք հնարավորություն ունեին առանց քրեական վարույթի այդ փուլ հասնելու, կասեցնեին պաշտոնավարումը այդ անձանց ժամանակավորապես, քանի չէր ավարտվել քրեական վարույթը, իրենք այդ լիազորություն ունեին, բայց ստացվում է, որ իրենք իրենց անգործության մատնեցին, սպասեցին մինչև ԱԱՑ քննչական դեպարտամենտը կիրառեց այդ միջոցով պաշտոնավարման կասեցումը, որպես այդպիսին կիրառվեց։ Ինչն է խնդիրը, որ չնայած որ մեկ մարմին արդեն իսկ իրեն դրսևորեց իրավաչափ ու պաշտոնավարումը դադարեցրեց, կասեցրեց այդ անձանց, բայց մինչև վերջ ոստիկանության պետը մնաց անդրդվելի, ու մինչև վերջ ոստիկանության պետը իր անդրդվելի կեցվածքով խրախուսեց փաստաբանների նկատմամբ կատարվող բռնությունը։ Իրավունքի տեսանկյունից, երբ ԱԱՑ-ում գործ է, հա, բացվում, վարույթ է նախաձեռնվում, կարող է միաժամանակ ոստիկանությունում էլ ծառայողական քննություն սկսվի։ Միանշանակ սկսվում է ծառայողական քննություն, իրենք ծառայողական քննության անցկացման երկու կարգ ունեն, մեկ կարող են սպասել քրեական վարույթի շրջանակներում վերջնական որոշման կայացմամբ իրենց վարույթը շարունակել, ունեն նաև հենց ծառայողական քննության սկսելու պահից եւ այդ կասեցնեն պաշտոնավարումը, ինչին մենք ուզում ենք ականատես լինենք։ Տեսեք, երբ չկա համահունչ արձագանքը, այդ դեպքում նաև կարելի է մեկնաբանել, որ կա խրախուսում որպես այդպիսին։ Դրա համար էլ մեր փաստաբանական համայնքի պահանջը այս պարագայում մեծացավ ու կոնկրետ ծավալվեց այն ուղղությամբ, ով խրախուսում է փաստաբանի նկատմամբ բռնության գործադրումը։ Ինչու՞ եք պայմանավորում այդ խրախուսը, ինչ որ մի կողմ հատուկ տեսնում եք, թե
Այսպես ասեմ, տեսեք, քանի որ ժամանակին աշխատել եմ նաև ուժային կառույցներում, փաստաբաններն իրենց գործունեությամբ միշտ խոչընդոտում են հակաիրավական վարկագծին ուժային կառույցների, այսինքն այսպես ժողովրդական լեզվով ասած, մենք խանգարում ենք իրենց ապօրինություն գործելու։ Շատ դեպքերում, երբ ունեն չբացված հանցագործություններ, իրենց պատկերացումով չբացված հանցագործություններ, այդ փաստաբանների արագ արձագանքման շնորհիվ է, երբ չենք թողում խոշտանգեն։ Այսինքն հնուց եկած մեթոդի համաձայն հանցագործությունները բացահայտվում են խոշտանգման ճանապարհով շատ դեպքերում, հա, իսկ իրենց մոտ այդ որպես վարկագից արդեն ընդունելի է, ցուցմունք չեն տալի, ուժի գործադրմամբ փորձում են ցուցմունք կորզել, կամ այդ նույն ուժի գործադրմամբ անձից կարող է վերցվել հեռախոսը, որ իբրև թե հետո ձևակերպվի, որ օրինական ճանապարհով է վերցվել։ Մեր դերակատարումը, դերակատարումը խոչընդոտում է իրենց հակաիրավական վարկագծի դրսևորման ճանապարհով, իբրև թե հանցագործությունների բացահայտման հետ կերպ շատ ավելի խորապես խնդիր կա, երբ ոստիկանությունը չունենա բիզնեսին բնորոշ ցուցանիշներով առաջնորդվելու մոտեցումը, այսինքն ինչ ունենք մենք, ցուցանիշ անցյալ տարի բացահայտել եք այսքան թվով ծանր մարմնական վնասվածքներ, այս տարի չեք բացահայտում ու այդ տարածաշրջանի ոստիկանության պետը ունենում է խնդիր։ Այդ եթե չլինի, ինքը խորքային է շատ ավելի խնդիր։ Իմ կարծիքով նաև մենք հետագայում չենք ունենա բռնությունների դեպքեր կամ կունենանք շատ ավելի քիչ, քան այսօրը։ Այսօր ամեն ճանապարհով փորձում են հանցագործություն իբրև թե, հա, հանցագործություն բացահայտեն, շատ ժամանակ այդ բացահայտման ճանապարհով ուղեկցվում է խոշտանգումներով, որն ինքնին բերում է իրեն այլ ուղի, այսինքն անմեղ մարդուն ստիպված, այնքան են խոշտանգում, ինչև ասի ես եմ համարեն, թե հանցագործությունը բացահայտվեց։ Այո, այո։ Չէ, նույննա, քանի որ մենք ի սկզբանե մեզ որպես այդպիսին ուղղությունն ենք ընտրել, մենք շարունակում ենք այդ պահանջով ու տեստացվե, որ մենք միշտ ենք իրենցից պահանջում, որովհետև մենք պահանջողն ենք, իսկ իրենք այդ պարագայում պետք է դրսևորեն իրավաչափ վարկագից, ու մենք նաև պետք է տեսնենք արձագանքը, քանի որ տեսեք, փաստացի փաստաբանների գործադուլը պարալիզացնում է իրավական համակարգը։ Հիմա երրորդյա գործադուլ ենք հայտարարել, իսկ այդ 3 օրերի ընթացքում որևէ մարմին փաստացի չի կարող կատարել գործողություն, որում փաստաբանի դերակատարումը պիտի լինի պարտադիր, իսկ մենք այնտեղ չենք։ Այս 3 օրվա ընթացքում կատարված ցանկացած գործողություն, որտեղ փաստաբանի մասնակցությունը պարտադիր է, պարալիզացվելու է, իսկ հետագայում այդ ձեռք բերված ապացույցը չի կարող օգտագործվել որպես ապացույց, չի կարող դրվել մեղադրանքի հիմքում, ձերբակալված անձիկ ստիպված ազատ են արձակվելու ու այդպես լիքը խնդիրներ, այսինքն եթե մենք շարունակենք այս մեր վարկագծով պայքարել ու շարունակելու ենք համոզված են, որովհետև փաստաբանն ինքնին պայքարող տեսակ է, մենք այլ ընտրանք չունենք, որովհետև մենք գիտակցաբար գնացել ենք պայքարի այս ուղիով, հաջորդ անգամը մեր ձեռնարկած միջոցառումը չգիտեմ ինչ ծավալով է լինելու, բայց այլ ավելի է պարալիզացնելու իրավական համակարգը։ Արդյոք գոհացում է ձեզ վարույթն իրականացնող մարմնի աշխատանքները, որովհետև նախորդ անգամ նշում էիք, որ դանդաղ են աշխատում, երբ իրենց պետք է ինչ-որ գործ արագ բացահայտեն, հրատապ կարգով են դառնում, բայց այս դեպքում դա հապաղում է։ Տեսեք, պետք չի, որ մենք նշենք, այլ պետք է ընդամենը տեսնել ու հասկանալ, երբ իրենք ունեն ինչ-որ խնդիր, այդ խնդիրը լուծելու իրավական ճանապարհով կամ չակերտավոր իրավական ճանապարհով, շատ արագ գործընթացը տեղի ունենում, արագ քննություն, ինչ ասենք, այտենց եսի միշտ ծավալել չկար, եսի միշտ ծանր փորձակնությունների անհրաժեշտություն էլ չկար, տեսաձայնագրությունները զննելներ կամ անձանց հարցակննել առերեսումները, դրանք մի քանի օրում կատարվող գործողություններ են, եթե շատ ցանկանան, իսկ այդ պասիվությունը, նորից ասեմ, որ պասիվությունը խրախուսում է փաստաբանի նկատմամբ։